կարև ձեզ հարգելի գործընկերներ Գյուցեն երկրի գլխավոր ֆինանսատտախտն է։ Չնայած այն հանգամանքին, որ այն հիմնականում ներկայացնում է պետության զարգացման ֆինանսատտեսական ծառանիշները։ Այս առումով նման ֆաստատախտում կարևոր է տեսնել ոչ միայն 4-րդ թվեր եւ մակրոտտեսական կանխատեսումներ, այլև պետության զարգացման վրա որոշակի ծախսային հոտվացների ազդեցության վերլուծություն։ Պետք է հասկանանք, թե ViewHolder-ային ծախսերը որքանով կ կարողանան ապավովել տնտեսության ոչ թե մեխանիկական, այլ որակական աճ։ Ուշադրություն եմ հրավիրում այն փաստի վրա, որ հանել ծառայության բարեփոխումների հայեցակարգում, որը հրաπαրակվել է այս տարի։ Հերինակները հատուկ շեշտադրում են արել այն հանգամանքի վրա, որ ռազմավարական կանխատեսումների եւ պլանավորման գծով պետությունը պետք է զարգացնի նոր հնարավորություններ եւ կատարելագործի եղածները։ Բարեփոխումների նախագծի հերինակների հիմնական հաստատուլատներից մեկը պետական կառավարման մարմիներում ռազմավարական կանխատեսումների ու ծրագրերի պլանավորման վերլուծական, հետազոտական եւ այլ ունակությունների ցածր մակարդակի արձանագրումն է։ Արդյոք մենք 2022 թվականի բյուջեի նախագծով մտոչել ենք այս մարտահարավերի լուծմանը։ Ի դեպքի գտա թե ինչպես են հանրային ճարայության բարեփոխումները բացարձակ ցուցանիշերով ազդելու երկրի տնտեսական միջավայրի բարելավման եւ նոր օտարերկա ներդրումների ներգրավման վրա ինչպես նաեւ երկրի ընդհանուր մրցունակության ցուցանիշերի վրա։ Բացակայում է նման բարեփոխման եւ բնակչության բարեկեցության աճի հետ դրա կապի վերլուծությունը։ Այս համատեքստում ցանկանում եմ բյուջեի նախագծի հերինակների ուշադրությունը հրավիրել այս փաստի վրա որ այնտեղ բացակայում է ԵԱՏՄ-ի շրջանառակներում ընդհանուր մակրոտնտեսական զարգացման միտումների ազդեցության վերլուծությունը մեր երկրի բյուջետային ղործընթացների վրա։ Ի վերջո մենք ընդհանուր մաքսային միության անդամ ենք, եւ երրորդ երկրների հետ կազմակերպության ընդհանուր առևտրաշրջանառության հետ կապված իրավիճակը կարող է ազդել մեր երկրի բյուջեի մաքսային մուտքերի ընդհանուր վիճակի վրա։ Բյուջետային ուղերձում ԵԱՏՄ-ն հաշտակվում է միայն ռիսկերի գնահատման համատեքստում, սակայն այս կազմակերպության ճիրացված հնարավորությունները եւ ներուժը չենք տեսնում։ Ցանկանում եմ մեր հասարակության ուշադրությունը հրավիրել ժամանակակից Հայաստանում կրթության եւ կրթվածության ֆինտրի վրա։ Կան երկու հիմնական գործոններ, որոնք որոշում են ցանկացած ժամանակակից հասարակության հաջողություն ու լեարժեք զարգացումը։ Առաջինը կրթության հասանելիությունն է, է, որպես մարկանց հավասարության ապահովման նախապայման, երկրորդը գիտելիքի նկատմամբ վերաբերողունքն է, որպես արժեքի, որն ապահովում է առաջընթաց եւ զարգացում։ Կանգալուն, որ ցանկացած ժամանակակից աշխ կարող է իրեն առաջադեմ համարել, ըստեղծած նոր գիտելիքի, ալ ոչ թե արտադրած ապրանքների քանակի եւ ворակի։ Սոցիալական ցանցերը եւ հաղորդակցության նոր տեխնոլոգիաները մարքսանց համար ապահովում են տեղեկատվության լայն հասանելիություն։ Սակայն չեն նպաստում դրանց խորը յուրացմանը, այդ տեղեկատվությունը չի վերածվում գիտելիքի։ Տեղեկատվության այսպիսի հեշտ հասանելիությունը thur պատկերացումները ստեղծում բավարար գրագիտության եւ կրթվածության վերաբերյալ։ Դրանք չեն նպաստում մարդու հիմնարար պատկերացումների եւ արժեքների ձևավորմանը սոցիալական բարձ միջավայրում կողնորոշվելու համար որակյալ կրթությունն է որ ձևավորում է անհատի իրական մրցակցային արավելությունը։ Հենց ասվածի համատեքստում այսօր հատկապես արդյեական է դառնում որակյալ գիտելիքի եւ կրթության հարցը։ Այս ամբյոնից հնարավորություն ունեցել եմ խոսելու ազգային կրթական համակարգի անմիջтар վիճակի մասին։ Հայաստանը շատ առումներով զիջում է իր տարածաշրջանային հարևաններին։ Ցավոք սրտի 2022 թվականի բյուջեի նախագծում Երկում կրթության եւ գիտության ոլորակի բարձրացման վերաբերյալ իրական մեսեջներ չտեսա։ Օրինակ, ինչպես կազմի կրթության եւ գիտության ոլորտների ֆինանսավորման բարձացումը տնտեսական աճի, աշխատանքի արտադրողականության եւ երկրի նորարարական զարգացման վրա։ Կրթության ոլորակի նվազման ռիսկերը հանդեսելու են մեր նման հասարակությունների երկարատև սոցիալական անկայունության առաջացման եւ հաստատուն զարգացման կորստի։ Իմ հաջորդ դիտարկումը վերաբերում է կարևոր թեմային՝ տարածաշրջանում տրանսպորտային հաղորդակցությունների ապահով շրջապակմանը։ 21-րդ դարում համաշխարհային հաղորդակցության քննդիրը յուրաքանչյուր պետության լեարժեք զարգացման եւ մրցունակության քննդիր է։ Մեզ համար դա նաեւ ազգային անվտանգության քննդիր է։ Ազգային անվտանգություն, որն արտահայտվում է մեր երկրի տարածքային ամբողջականությամբ եւ ինքնիշխանությամբ։ Ցավալի է, որ այս թեման մեր երկրի օրակարգে մտել 44 օրյա պատերազմի արդյունքներով։ Ինչ է արել մեր երկիրը, որպեսի այս հարցը քննարկվի հայկական համատեքստում։ Ուզում եմ Ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ տարածաշրջանում հարօտակցությունների ապահովորժա փակման առավելություններն ու հնարավոր տնտեսական հետևանքները դեռևս մնում են քաղաքական գնահատականների ու նախապատվությունների, բայց ոչ տնտեսական կանխատեսումների եւ հաշվարկների մակարդակում։ Կարող եմ ասել, որ պետական աշխատողների հետ իմ համագաղութային ընթացքում Պարզեցի, որ այս տեսի թեմայի ֆինանսավորման հարցը, ինչպեսին է, է ապաշրջափակման տնտեսական էֆեկտն ուսումնասիրելը լուծված չէ։ Ինչ փաստաթղթեր ու ցուցիչներ են օգտագործում մեր առաջարկությունները եւ դիրքորոշումը ամրապնդելու համար։ Բանակցում ենք միայն Հայաստանի դիրքից, թե դիտարկում ենք նաեւ դիրքավորվում ենք նաեւ որպես ԵԱՏՄ-ի միասնական մաքսային տարածքի մաս։ Մենք պետք է խորապես հասկանանք, որ տարածաշրջանային համայurtակցությունների ապաշրջափակումը քաղաքական աշխարհակահաղաղական անվտանգային եւ տնտեսական բարդ հարց է եւ այս կոմպոնենտներից որեւէ մեկը չի կարելի անտեսել հարավային կովկասի աշխարհակահաղաղական նոր ճարտարապետությունը մեզնից պահանջում է շատ լուրջ մտածումներ եթե մենք նոր իրողություներին վերաբերեցինք սիրողական մակարդակով ապա հետևանքները կարող են լինել ոչ քան ավետալի, որքան պատերազմինը խաղաղ բանակցությունները ոչ քան ռիսկային են, որքան պատերազմը